Ես մոտիկացել եմ, ասում եմ, մի հատ դրուժբա տվեք, էս ծառը կտրեմ, ծառի տակը սաղ զիբիլ ա։ Ծառի տակը կտրեմ, մի հատ մենք մտնենք շոշափենք։ Գնացի եկա, գնացի եկա, գյուղը ֆռացի, սաղ տեղերը ֆռացի, գնացի սղոց վեկալա։ Ոչ մեկ, ոչ մի տիպի բանատեղ չի դնում։ Ասի տղեկ, խնդրում եմ։ Շահումյանից եկել Մեր տնից եմ եկել։ Մեռնեմ կյանքիդ, ինչ կապ ունի որ դուց եմ եկել։ Նկատում այս համայնքից չեք։ Ես տեղուց չեմ, ես լսել եմ, որ 4 օրա ման են գալի։ Չէ, այն ժամանակ։ 3 օրեր ման են գալի։ Որ տենում էի վիդեո ոնց են ման գալի ու ինչի մասին ա խոսքը։ Ասի մենք հողագործ տղեկ ենք, ես ու այս տղեկը հողագործություն են անում։ Սաղ հողագործություն թողել ենք, սաղին խնդրել ենք, ասել ենք, այսօր չենք կարող մասնակցենք, եթե մենք տենանք ինչ ենք անում, եթե մեն բանը։ Ասում եմ, ախր նեղանում են, ժողովուրդ, լավ, ես լավ բաները ասում եմ, ես սաղ ասում եմ, բայց եկել ենք ստե ջուրը վրեքներներից, մամուռ տղեկը հանգաշներներից կախված, այն աշխատողի կոշիկները նայում են, վաքսած, չոտկած, հարդուկը սես պլոտի, ներվերս խախտվում ա։ Գնացել եմ, ասում եմ, գնդապետ ջան, հələ մի հատ բան բերեք, վառենք, տաքնանք էլի մի հատ էսի, ժողովուրդ, որ բան չկա մոտներները։ Ամիդ ինչ եղավ։ Գնա մի հատ ասա պատրուլ ինչ եղավ, մի քիչ շուշու տա։ Ասա թո շուտ վեկալի գա։ Ասում եմ մեկ, այս ա լավ մի թու արի ազիզ, արի ամիդ։ Ասում եմ տղեկ, գնդապետ մարդ ա։ Ասում եմ, դուք այդ վարկածը չեք կարա հերքեք գետի վարկածը, վիդեո եմ գցե, սայթ եմ գցե։ Ես սոցիալական ցանցերում ոչ կամ, հեսա ձեռս հեռախոսն էլ, ինձի ոչ PR ա պետք, ոչ նկարվել ա պետք, մարդկանց պետք, ոչ էլ խոսալ ա պետք։ Պրոստը որ ասում եմ գետի մեջ այնպես տեղեր կա, այնքան զիբիլ կա, ծառի ճղերա բանա։ Վադալազը ասում եմ, վադալազը չի ասում, ինքը ուզում է ասի, որ գիտես ինչ կա, ես իմ փայով նայում եմ, ու ինքը ճիշտ է ասում, իր փայով ինքը կարող է նայել, բայց ինքը վադալազը, հո ինքը բան չի, որ այդ ծառի ճղերը կարենա քաշի, հանի, բանանի տակը նայի տենա կա, թե չէ։ Այն տակը մտել եմ, ասում եմ, ժողովուրդ, արեք տղեքին եմ ասում, թե ոստիկանության աշխատողներին, բե, մի քիչ հետ կայնեք, ես գգամ էս կողմ, էլի վառենք, մի հատ տաքնանք ու գործով զբաղվենք, թե չէ, էսա ես ինձի հակասող բաները ոնց որ սկսում արդեն անել։ Էս դիզել ա, ամիդ։ Իրանց էլ եք դուք բերել, հա, ձեր հետ որ օգնեն։ Հա, ես իրանց ասել եմ, որ տղեկ, բանը, սենց բան կա, երեխա է անգել։ Հաշվեք ինձ եք օգնում, մնացա որ բան չեն անում, տղեկ, պետք է եթանք աղբոր պես գիտեմ, բեսան ցուրտ ա, բեսան դժվար ալնելու, բայց էսի այն մոմենտն ա, որ պետք է անենք։ Այդ մարդը հարուստի մարդ չի, որ ասի մտիկ ջուրը, կամ որ տենան, փորը տենան, մեկ էլ յաշի գտենան, թափովի մեջ մտնեն ջուրը։ Այնպես մարդ ա, որ մարդ ա պետք որ կողմները կային։ Ես գիտեմ, որ այս հայ ազգը թասիբ ունի, նամուս ունի, պատիվ ունի։ 2 տարեկան երեխա է, ժողովուրդ, մենք որ չանենք, ով անի։ Արեք կպնենք, թո ասեմ ինչ անեն, թո տենան, ես ասել եմ, հա, այդ բանով, սայթով մտել եմ, ասել եմ, ես 7 հոգով գալիս եմ։ 7 հոգի, 200 հոգի ասում են մարդ կա, չնայած ես գիտեմ իրականում քանի մարդ կա, քանի մարդ չկա, սաղ գիտեմ, սաղ նայում եմ, բացի այս գործից, մի հատ էլ այնտեղ տունը եթում եմ, քշերը, սաղ քշեր մինչև 3-ը, սաղ լրատվականներով, բանով նայում եմ, ով ինչա խոսում, ով որտեղ է գլուխ գովում, ով ինչա խաբում։ Սաղի անուններն էլ գրած մոտս ունեմ, ով ա ինչ ասե, բայց այդպես չի եղել։ 7 հոգի այնի աշխատողներից, 7 հոգի էլ ոստիկանության աշխատողներից։ Թող գան 7 հոգի էլ մենք ենք, մենք մի ինչ որ անում ենք, թող իրանք էլ անեն։ Այն մնացած մարդիկ, ով որ ինտերնետների մեջ մտնում են, գրում են լայքերից կամ եսիմինչերից, եսիմինչերից, ես կյանքիս մեջ առաջին անգամ 3 օր առաջ եմ այդպես բան արել։ Վիդեո ուղերձ եմ արել, այն էլ ոչ մի լրատվական, ոչ մի բան չկարեցա կապնվել, թե չէ էդ էլ չէի անում։ Արի Միթու, արեք տաքցեք։ Որոնողական աշխատանքների մյուս ժամանակ է գնացել։ Որը։ Այդ ձեռքը արյուն ա գալիս։ Այսի չքե, մրցած ինչ բանը։ Քանի օր արդեն գալիս եք։ Էսի 5-րդ օրն է գալիս եմ, բայց 2 օր չեմ եկել։ 2 օր չեմ եկել, այն անգամ երեկ չէ, առաջ օրն եմ եկել, էն էլ այդ օրը չէի գալու, ասեցին բանը, այնը կօգնի, ինչ պետք է կանի բան ման, գնացի, գնացել եմ, ասում եմ, ինձի վադալազի շոր տվեք, այդ բաներ զիբիլները մաքրում եմ, ակն էստեղ կա, այս շորերով չեմ կարող մտնում, մտնում եմ, ջուրը մտնում է տակը, սկսնում է, չեմ կարողանալու ինձի հանել։ Արեք տակցեք, ամիտ, ժողովուրդ, արեք բան անենք, հետո կխոսանք, էլի, թող տակցան մտնենք, մենք գործով ենք եկել, էլի, արի։ Գրեթե ամեն օր գալիս եք Մարմարիկ Շահումյանից, Հա, որոնողական 4 աշխատանք։ տաքսիով, යանդեքսի, Սաբիթ, մի հատ։